բարձես մի վարքան լավ թեթև մի քիչ անադառնամ էլի քաղաքականությանը այս անգամ շատ քիչ կխոսենք հետո կրկնության ժամանակ կարող հանեիք լրության օրը ոչ մի պրոբլեմ շատ քիչ կխոսամ հա հա բա քիչ կխոսամ բայց չկանեմ բայց սկսենք օրվա գլխավոր թեմայից Մաշտոցի Պուրակի ակտիվիստերին ովքեր պահանջում են հերացնել այգում կառուցվող բուտիկները երեք միացավ եւս մի ակտիվիստ այո Աճկիս նախագահ եկել է բուտիկները վերացնելու համար, սենց եկավ ու ասեց, բա մի կես բերան ասեիք, որ չեք ուզում ստեղ բուտիկներ, հիմա ինչ ենք անելու, ապամոնտաժելու ենք? Հա որյան կողոց կուրպակներ ապել է, ո մեծ ձերբերում, մեր բոլորի ձերբերում, և շատ ճիշտ ես բարվել, նաև կապված մարդկանց սեփականության իրավունքի հետ, չի կարելի անօրինականությամբ օրինականություն հաստատել, չէ՞։ Եվ չի կարելի անօրինական գործողություններով հարմարավետություն ստեղծել։ Ամեն ինչ շատ ճիշտ է ասել։ Ճիշտ նաև այն առումը, որ ժամանակավոր որոշում ես կայացնել։ Պարզապես 2-3 տարի այդպես պիտի համբես ամբողջ։ Հա, 2 տարվա ընթացքում։ Բայց այ հիմա հարգելի հեռուստատեսողներ ունեք 4 հնարավոր տարբերակ։ Ով առաջինը զանգարի մեր ստուդիան, նա էլ կպատասխանի այս հարցին։ Մեր հեռախոսամարն է կամ դամաֆոնով ինչ կա որ բարև ձեզ Բարև Նարեկ ջան Վազգեննա Փաստորեն քո ռոպեն մեկ զանգելը վերջը իրան արդարացրեց Դե այս կողմերն է էլի բարդի մանը ի գալիս ասացի զանգեմ ընկա Լավ Վազգեն ունենք 4 տարբերակ ինչպիսին է լինելու բուտիկների ճակատագիրը պատրաստ ես լսել դրանք Հա բավոս Նարեկ ջան Եվ այսպես ամեն ինչ լավ է կարել բայց տարբերակ A բայց թող մի 5-6 տարի էլ մնա տարբերակ B Բայց ինչու էսքան քիչ, մի երկու բուտիկ էլ կտեղավորեն։ Տարբերակ G, բայց ինչ անճաշակ է մեր գլխավոր ճարտարապետը եւ տարբերակ D, բայց պետք է ապամոնտաժեք։ Վազգեն, Նարջան, իսկ կարամ օգտվեմ զանգի հնարավորությունից։ Հա, իհարկե, ում ես զանգելու ես հարցով։ Այս հարցով ինձ թվում է ճիշտ կլինի Երևանցիներին։ Եվ այսպես կապ հաստատենք Երևանցիների հետ եւ տեսնենք ինչ են ասում Երևանցիները։ Ապամոնտաժում գտնում են Երևանցիներ, դու համաձայն ես Վազգեն։ Հա, ոնց չէ։ Ես էլ եմ համաձայն իրանց հետ, ուրեմն տարբերակ դե ապամոնտաժում։ Շատ լավ, իսկ հիմա դիտենք իսկական պատասխանը, բայց մեր գլխավոր հովանավորի կարճ գովազդային հոլովակից հետո։ Հունիսի 1-ին բաց չթողնեք նոր աննախադեպ եւ էլիտար մեգա բուտիկի բացումը մարզաբուտիկային համալիրում։ Նախկինում հայտնի որպես Մաշտոցի Պուրակ։ Մեր քաղաքի սրտում կառուցված այս հրաշք բուտիկային համալիրը շատ շուտով կդառնա ձեր ընտանիքների գնումների ամենասիրելի վայրը։ Լավագույն զգեստները, քարտեզները, ձմերուկները, անվադողերը եւ իհարկե մեգապատարակաղը մեր նոր բազմապրոֆիլ մեգա բուտիկում։ Մեգա բուտիկ, որովհետեւ ձեր ընտանիքը արժանի է դրան։ Բացումը հունիսի 1-ին Մաշտոցի Նախկին Պուրակում։ Հազիվ մի հատ հովանավոր էին գտել, ինչի պետի սենց լիներ։ Լավ, եւ այսպես ճիշտ պատասխանը Դայն է գտնել գերեզիկ չի։ Չէ՞։ Այո։ Նորից եմ գտնում։ Կարո՞ղ ամեն ինչը ճիշտ է ասել։ Քաղաքապետարանը շատ արժանավետ աշխատել։ Ճիշտ որոշում է կայացրել։ Բայց իրոք գերեզիկ չի։ Եվ լավ կլինի, որպես ձևը գտնես։ Ես ամբողջը ապամոնտաժ ես։ Ապամոնտաժ ես, ու դու հաղթում ես Վազգեն ջան։ Դզեց, բայց ի՞նչ եմ հաղթել, լավ մրցանակա, բարձանում եմ վերցնեմ։ Շնորհավորում եմ բոլորին, հատկապես ակտիվիստներին, որ օր ու գիշեր այն դաժան ցրտերին մեկա մնում էին Պուրակում։ Ապրեք։ Այս Ура! Мерда! Айгин мерда! Айгин мерда! Айгин мерда! Айгин мерда! Այո, Айгин мерна,
Չնայած մի քանի ջղային Facebook-ային ստատուսների, իբր կարող է մի 5 տարի ապա մոնտաժեն, իբր սա PR հնարք էր ընտրություններից առաջ, այս ամենը էական չի։ Մյատ էլ կհիշեցնեք ինչներ էական։ Կարճ և լակոնիկ։ Նախագահը նաև ասաց, որ Երևանի ապա բուտիկացումը պետք է կատարվի հնարավորինս կարճ ժամկետում։ Օրինական ճանապարհով։ Եթե մենք գնացինք անօրինական ճանապարհով, մեր գործերը լավ չեն լինի։ Հա, կգտնենք ձևը։ Ձևը կգտնենք անպատման, հենց կարճ ժամանակահատվածում որոշումը կկայացնենք։ Շատ լավ։ Այ որ սենց հստակ ասացիք, որ չեք ուզում կրպակները, ուրեմն կվերացնենք։ Պարոն նախագահ, քանի դուրս եք եկել, կարող է թեղուտի մոտով էլ անցնեք։ Մենք արդեն հասցրեցինք վերլուծել կուսակցությունների քարոզարշավը, հոլովակները, ելույթները, բայց գրեթե չանրադարձանք պաստառներին, վահանակներին ու այլ քարոզչական նյութերին։ Ի վերջո գոյություն ունեն ՀՀ նախընտրական պաստառների պատրաստման չգրված օրենքներ, եւ հենց այդ օրենքների մասին մենք կխոսենք այս հատվածում։ Նախ եւ առաջ դեռ արգիշտի արքայի ժամանակներից եկած ավանդույթով նախընտրական պաստառի վրա պարտադիր պետք է լինի Արարատը։ Եթե ֆոնին չկա Արարատ, ուրեմն պաստառը ավտոմատ կերպով դառնում է ոչ ռազմահանասիրական։ 21-րդ դարում տեխնատուները կարող են նկարվել կանաչ ֆոնի վրա ու հետո Photoshop-ի օգնությամբ ավելացնել Արարատը։ Հա, Սամվել Ֆարմանյանի դեպքում պարզապես չէին հասցրել ավելացնել Արարատը ու տենց քաղաքով մեկ տարածվեց կանաչ ֆոնով։ Նախկինում, երբ տեխնատուն ժպտում էր պաստառի վրա, դա համարվում էր ոչ հայեցի արևմուտքի քայքայի ճազդեցություն։ Այս տարվանից այդ դրույթը հանվեց, եւ որոշ տեխնատուներ սկսեցին ժպտալ։ Շատ լայն չէ, զգուշաբար, դեռ նորություն է, բայց ժպտում են։ Այս կական լայն ժպտումը միայն Գագիկ Ծառուկյանը, ինչը չի կարելի ասել յետևի ֆոնի երեխաների մասին, որոնք ինչ որ բանից լավ վախեցած են։ Բայց պաստառը բազմաշերտ է։ Այն ակնարկում է կուսակցության սպորտային ուղղվածությունը եւ ունի նաեւ ծաղիկներ։ Այսինքն Բարգավաճ Հայաստանի դռները բաց են ոչ միայն մարզիկների, այլ նաեւ ֆլորիստների համար։ Միավորված հայերը հանդես են գալիս որպես երրորդ ուժ, համենված նոր դեմքերով։ Մենակ պարզ չի ինչու են հերախոսահամարը գրել։ Ժողովուրդ սա հայտարություն չի, նախընտրական պաստառ է։ Ձեզ պետք է քվարկեն, ոչ թե զանգեն։ Բարև ձեզ, ինձ հարկավոր է երրորդ ուժ ու նոր դեմքեր։ Դե մի 3 հատ նոր դեմք, էլի։ Շատ մերսի։ Հանրապետականներ, հիմա խոստովանեք ձեր դիզայները ով է ու ինչքան է ուզել այս գործի համար, որտեվ ինձ թվում է, սա գլխառադ է։ Մի հատ ավելի լավ դիզայներական միտք չուներ։ Չէ, լավ են, մեկն ավելի լավ էր։ Դե հիմա արի ու հասկացի, որ մեկին քվյարկես։ Իսկ կա ինչ-որ մեկը, որ նախընտրական պաստառներ չունի։ Ես շատ խիստ մտահոգված եմ։ 2 օր է արդեն, ինչ ամբողջ Facebook-ը գրավել է մի երիտասարդ, ով եկավ նոր շունչ հաղորդելու հակ հանրահավաքներին։ Դե բռնվեք Լևոն Զուրաբյան եւ Նիկոլ Փաշինյան, որտեվ Գուրգեն Ասատրյանը երիտասարդ կոնգրեսականի կոչումը խլելու է ձեզանից։ Ես կոչ եմ անում երիտասարդությանը, ոչ մի բանի առաջ չընկրկեք, ոչինչի չվախենաք, հարգարժան երիտասարդներ։ Չխապնվեք սին, սուտ խապկակներին։ Ես մեծ պոտենցիալ եմ տեսնում ես երիտասարդի մեջ, իսկ ավելի բարձր։ Մայիսի 6-ին մենք 2 ճանապարհ ունենք։ 2. Մեկը ցայտ տալ հանրապետականին եւ իշխող ռեժիմին եւ այս անմխիթարությունը շարունակվի, այս ամենաթողությունը, կամ մեր ձայնը տանք հայազգայի կոնգրեսին եւ վերջապես լույս բացվի այս ժողովրդին։ Ահագին բարձր է խոսում Գուրգենը։ Պարոն Փաշինյան, կարելի է փաստել, որ դուք լուրջ կոնկուրենտ ունեք։ Բայց այսօր եկուց այս տղայի աչքը ձեր տեղի վրա ընկնի, հա՞։
Բայց լավ, եկեք սկսենք մի հատ իրոք համոզվենք, որ Նիկոլ Փաշինյանից բարձր է խոսում Գուրգենը։ Որոշումը դուք կայացնելու եք 30 վայրկյանների ընթացքում, այն 30 վայրկյանների ընթացքում, որ քվյաթերթիկը ստանաք ու քվյարկեք։ Իսկ հիմա Գուրգեն։ Միայն, ինչպես Նիկոլն է ասում, այն 30 վայրկյանը, որ մեկը դրա քվյաղցերում ենք, մեր ձայնը տալիս ենք հայազգայի կոգրեսին։ Չէ, բայց սենց չլինի, եկեք հլը մի հատ էլ ստուգենք, հա։ Կեցցե ազատությունը, կեցցե 30 վայրկյանանոց հեղափոխությունը, կեցցե Հայաստանի հանրապետությունը։ Կեցցեք դուք, որ այսօր այստեղ եք, կեցցեք դուք, որ մեր հաղթանակը միասին տոնելու եք։ Պարոն Փաշինյան, զգուշ եղեք, այսօր աշակերտը վաղ ձեզ կտակ անցնի։ Կարելի է մի հատ նենց ինչ-որ առաջադրանք տալ, որ գնա ու չվերադառնա։ Ասենք Մալացիա Սեբաստիա ուղարկեք քարոզելու։ Եվ այսօր մեր հյուրն է Երևանի քաղաքապետարանի բուտիկա շինության վարչության պետ Պավել Շինանյանը։ Պավել, ողջույն։ Բարևներ։ Պավել, դա կարա քանեք, որտեվ ապահովում։ Նորմալ է, Նարեկ ջան, նորմալ է։ Շատ լավ։ Եվ այսպես ավարտի կարծես մտեցավ բուտիկների այդ պատմությունը, բայց ինչպես ստացեց, որ այսքան ամիսներ դուք հա կառուցում եք ու նոր հասկանալի դարձավ, որ դրանք տեղ են, որ դրանք գցում են քաղաքի տեսքը։ Նարեկ ջան, անկեղծ ասած մենք ենք մի փոքր մանտրաշես վիճակից, որտեվ երբ նոր ենք սկսում այս բուտիկաշինության նախագիծը, ամենասկզբից հատուկ մեզ թվում էր ընտրել ենք վերջապես ընտրել ենք մի հանգիստ խաղան տեղ, որը ոչ մեկին չի խանգարի, բայց վերջում պարզվեց, որ դա քաղաքի կենտրոնում էր, այն էլ ինչ որ կանաչ տարածքի մեջ։ Լավ, բայց չկար ինչ որ մեկը, ում խորհուրդը կարայք հասնենք, ասենք գլխավոր ճարտարապետը կամ գոնե էզոտերիկ աստղաբան։ Այ աստղաբանի իդեպ հարցրել ենք, իրոք աստղաբանը մեզ բացատրեց, որ Մաշտոցի պուրակը գտնվում է Վեներայի եւ Պլուտոնի ազդեցության տակ։ Պլուտոնի։ Պլուտոնի։ Գուցե Պլատոնի։ Չէ, ես մեկը իրոք Պլուտոնի ազդեցության տակ էր։ Անկեղծ ասած չհասկացանք դա ինչ է նշանակում, բայց որոշեցինք ամեն դեպքում չվախենալ Պլուտոնից եւ կառուցենք իր ազդեցության տակ այդ բուտիկները։ Լավ, այսինքն մենակ վերջում պարզվեց, հա, որ այդ բուտիկները շատ գեշ են։ Հա, Նարեկ ջան, բա մեր զարմանքը պատկերացնում ես։ Հասկանալ է, բայց այդ ամբողջ ընթացքում չկային ինչ-որ ակտիվիստներ, որ կգային կասեն, որ նման բան պետք չի անել, որ սա հանրային տարածք է, որ դուք իրավունք ունեք սա ստեղ կառուցել, կամ ինչ-որ բնապահպաններ չկային, որ ասեն, այս ծառին քիպ կողք մի կառուցեք, կամ ծառի շուրջ բուտիկ մի կառուցեք։ Նարեկ ջան, սրտիցս ես խոսում, ես էլ եմ ասում, մի կես բնապահպան չկար, մի կես վերան ասել, որ ժողովուրդ ջան, մի արեք, ստեղ խանգարում է, չգիտեմ, ծառային բան, ոչ մեկ, մի հատ ձեն չանեց։ Հաստատ։ Չէ, իրականում կային որոշ բնապահպան չուզողներ, որոնք հենց սկզբից ահազանգում են ու դեմ էին, ասում են, որ կանաչ տարածքը, հանրային տարածքը չի կարելի անօրինական, բայց մենք դենց է չհասկացանք ինչու են նրանք դեմ։ Ոուսա ինչու են նրանք դեմ, որտեվ հանրային տարածքը, կանաչ տարածքը, այ դրա համար էին դեմ։ Վստահ չեմ, Նարեկ ջան, հեչ վստահ չեմ, որտեվ ախր կոնկրետ բան չէին ասում։ Մեր բաժնի վերլուծության համաձայն նրանք ուղղակի ապամոնտաժող ենթուզիաստներ էին, այդքանը։ Լավ, բա ո՞նց ստացեց, որ վերջը ապամոնտաժեցիք, դա ակտիվիստների ճնշման տակ էր, թե նախընտրական PR էր։ Չէ, Նարեկ ջան, ամոթ չես անում, դա լրիվ ինքնաբուխ էր։ Ուղղակի վերջի մի քանի շտրիխ խանելուց բուտիկների վրա, հետո մենք զգացինք, որ իրոք գեշն, իրոք գեշն, բացի դրանից հետո ստուգեցինք Թամանյանի նախագծի մեջ նաև չկային այդ բուտիկները, ուղղակի դա էլի վերջի պահին։ Հասկանալի է, իսկ երեկվա նախագահ Սարգսյանի այցը Մաշտոցի պուրակ ինչ ազդեցություն ունեցավ։ Դե ինքը առաջինը նկատեց, որ բուտիկները գեշ են, ու իրոք մենք որ նայում ենք, մենք ավելի շատ ներսից ենք նայում այգու, ու ընդդեղից այդքան չէր նկատվում, իսկ որ Մաշտոցից ես գալի, Պրոսպեկտից, նայում ես այդ կողմ, իրոք հեչ չեն նայում, շատ գեշ են այդ բուտիկները։ Շնորհակալություն, պարոն Շինանյան, հուսով եմ ապամոնտաժումը շատ արագ կավարտեք։ Ձեզ եմ շնորհակալ, Նարեկ ջան, հրավերի պարզաբանումների համար, եթե կարելի է ժողովրդին երկու բառ ասեմ, ուրեմն Երևանցիներ ջան, խնդրում եմ, եթե տեսնում եք ինչ-որ բան սիրուն չի կառուցվում, կամ այն չի, կամ սխալ է կառուցվում, մի կես բերան ձեն հանեք, ահազանգեք, բնապահպաներ ջան, գոնե դուք, ցենցո չլինի, մի կես տարի մի հատ ծպտուն չեք անում, եկել վերջում պարզվում է
մեր վրա խոսակցություն է գալիս։ Միատ ահազանգեք ժամանակին։ Լավ, հուսով եմ քաղաքապետարանում գոնե ձայնը։ Մարիամ Սուկուջան ջան, գոնե ես մի կես բերան, միատ բան ասա, որ այն չի բուտիկները ինչ որ խնդիր կա։ Գնանք պինդ են սրանք ընդհանրապես։ Հա, ահագին պինդ են, հա։ Թուր կտակ, հա։ Հա, խնդիր չկա։ Այսքանն է այսօրվա Arm Comedy-ն։ Հաջորդ մեր հարթման մեջ իրոք տարբերակ չունենք խոսել քաղաքականության մասին, բայց ինչ որ մի հետաքրքիր բան անպայման կմտածենք։ Մեկ էլ այսօր վիդեո բոց դժվար լինի, որտեղ շատ շտապում եմ անկեղծ ասած տեսություն։ Ովա, Նարեկ։ Նարեկ պրիզես դու, Նարեկ։ Մեկը չես փախնելու մուտքի մոտ կանգնած եմ։ Պրիզես արա։ Oh, that shark, babe, has such teeth, dear, and it shows them a pearly white. Just a jackknife wears all of my keep the baby, and he keeps them out of sight. Do you know where that shark bites? With his teeth, dear, scarlet billows start to spread. Fancy gloves, though, where's all of my kid, the baby? So there's never, ever, there's never a trace of red bamboo. But I'll be on a sidewalk one Saturday morning, don't you know?